Կենտրոնի առավոտը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ այսպես ապրիլի 26-ին Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում Բարդերի ակումբը ներկայացնում է հերթական բարեգործական համերգ ներկայացումը՝ հեղինակային երգ եւ մնջախաղ։ Ավելի մանրամասն կպատմի մեր հյուրը, ով արդեն տաղավարում է։ Հայաստանում հեղինակային երգի Բարդ ակումբի հիմնադիր երգահան Վախթանգ Հարությունյանն է մեր հյուրը, մեր շատ լավ թանկ ընկերը։ Ողջույն Վախթանգ ջան։ Բարի լույս։ Որ մեր հյուրն ես։ Բարի լույս։ Մենք ինչպես միշտ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Դա փոխադարձ է, թե պետ ես չէի ծրագրել այսօր ձեզ հյուր գալ։ Բայց շատ լավ առիթով եք եկել։ Էդվարդ Զորիկյանը պիտի լիներ ձեզ հյուր, բայց մի քիչ վատ առողջ է, այնպես որ նրան փոխարինում եմ ես։ Դու առողջություն մաղթենք։ Առողջություն մաղթենք, որովհետև մնացել են ամենը հաշված օրեր համերգին, այնպես որ թող կազդուրվի եւ ամսի 26-ին արդեն համերգ։ Վախթանգ ջան, համերգը բարեգործական է։ Բարեգործական է, ուզում եմ հասկանալ դու ինչքան ինֆորմացիա կա, որը որ պետք է հեռուստադիտողին։ Ինչքան իրավունք ունենք ինչքան իրավունք ունենք բարձրաձայնել, դու կբարձրաձայնես։ Ինչ է լինելու եւ ինչպես է որոշվել, որ հեղինակային երգի հետ նաեւ պետք է լինի մնջախաղ։ Գիտեք, ասեմ, որ այս ձևաչափը թեպետ Հայաստանում բավականին քիչ ենք գիրառել, բայց ինքը բավական հետաքրքիր ձևաչափ է, եթե հիշողությունը չի դավաճանում 20 թվականի սկզբներ մեր, երբ ես ու Համլետը միասին Մոսկվայում հնարավորություն ունեցանք հյուրախաղերում ներկայացնենք այս ձևաչափը։ Բայց իմ ընկերներից մեկը Արեգ Նազարյան Համլետը դեռևս շատ տարիներ առաջ արդեն այս ձևաչափը ներկայացնում են Հարությանը, պլաստիկայի այս շարժման միջոցով միտք փոխանցել, բարի միջոցով լրացումներ անել եւ այդ համադրությունը երկուսի մեկում ներկայացում համերգ ներկայացումների միջոցով։ Այնպես որ սա բացառիկ է, որովհետեւ մենք արդեն քանի տարի է դա չեն կարել, չեմ էլ կարծում, որ մոտակա ժամանակներ նմանատիպ ակտիվություն կունենանք եւ այս ձևաչափը նորից կլինի։ Ավելին ասեմ, որ այն անձնակազմով, հա, ինչ որ ներկայացնենք ամսի 26-ին, նման բան գուցե ընդհանրապես չլինի։ Այնպես որ եթե ինչ որ մեկը կցանկանա ներկա գտնվել, կարծում եմ դա բացառիկ համերգային ծրագրի ներկա կգտնվի։ Ինչ վերաբերում է, բայց սպաս մի հարց տամ։ Այո, այո։ Ինչի համար եմ ես հարցը ուզում տալ, քանի որ դու միտքը չարունակելու ես եւ հետո բազմաթիվ ես կարող եմ մոնոլոգի դիտույթ անցնել եւ դուք մտնել ես բայց իհարկե նախընտրելի որ դիալոգը երկին եւ մնջախաղին է վերաբերվում հատուկ բեմադրված է երկրի բառերով մնջախաղը թե ոչ Համլետը Չոբանյան ունի մի քանի մոնոներկայացումներ եւ դրանք փոքրիկ մի 3-4 րոպեանոց փոքրիկ մոնոներկայացումներ են եւ դրանց համադրությունը մի ամբողջականի մեջ։ Եվ քանի որ դրանք շատ տարբեր թեմաներ են, մենք այդ թեմաները համադրել ենք երգի հետ։ Եվ Համլետը բացելով մեկ բաժինը, մեկ երգահանի բաժին, բացելով ներկայացնում է ինչ-որ իմաստ, որի շարունակությունը երգի տեսքով է շարունակվում։ Հետո Համլետը շարունակում է մեկ այլ միտք, շարունակում է մյուս երգահանը եւ այդպես ամբողջ համերգային ծրագիրը ինքը համերգ ներկայացման ձևաչափի մեջ կընթանա։ Հիմա միտքը շարունակի։ Հա, միգուցե չշարունակենք, չգիտեմ։ Բարեգործական է եւ բարեգործական, ինչպես եւ շատ-շատ համերգներ վերջին 15 տարու ընթացքում։ Շատերը գիտեն, որ մենք բարեգործական համերգներ տալիս ենք դեռևս 2008-2009 թվականից։ Բայց չենք բարձրացանել այդ մասին, մինչև 20 թվականը չենք խոսել։ Իսկ 20 թվականից հետո անհրաժեշտություն եմ գտել խոսել այդ ամենի մասին, որովհետեւ կարիք կա մի քիչ դրական, այսպես ասած, էներգիայով միասնական ինչ-որ ակտերի տեսքով, հա, դա համախմբել շատերին մեզանում տարածված սև ու սպիտակների փոխարեն լիքը գույների ընդհանրության տիրույթում հայտնվելու, նաև կոչանելու սեփական աշխատանքով այդ միասնականությունը ներկայացնելու ցուցաբերելու եւ օրինակ ծառալու իհարկե։ Ուզում հասկանամ, ովքեր են ելույթ ունենալու, կարելի է իրենք։ Ապրիլի 26-ին Վահան Արծրունի, Էդվարդ Զորիկյան, Արմինե Հայրապետյան, ձեր խոնարհ ծառան Համլետ Չոբանյանը
Եվ մենք հրաշալի ֆլեյտահար Նելի Մանուկյան, եթե շատերը լսել են, կարծում եմ, գիտեմ, որ դա տաղանդաշատ ֆլեյտահար է, Նելի Մանուկյանը մեզ կնվագակցի եւ երկրորդ կիթառ Գագիկ Շիբոյանը։ Կարծում եմ, թե ձևաչափի, թե արտիստական կազմի առումով բացառիկ համերգ է, այնպես հիշելի հեռուստատիտող ապրիլի 26-ին դուք հնարավորություն ունեք վայելելու համերգը, որը կրկին հարկեմ համարում շեշտել, որ բարեգործական է։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, այսպես առանձնահատուկ կերպով, որ 2020 թվականից այս կողմ բարեգործական միջոցառումները մի տեսակ լավ է, այնպես որ այլ թափ են առել, այլ քանակի են, քան թե կար, գուցե նաև ոչ թե այլ քանակի են, այլ ավելի շատ են լուսաբանվում, որովհետև օրինակ ձեր օրինակով կարող ենք ասել, որ 2008 թվականից, ինչպես շեշտեցիք, դուք ունենում էիք բարեգործական համերգներ, նախագծեր առհասարակ, և դրանց մասին այդքան չէր խոսվում, չէր լուսաբանվում։ Գիտեք, ես գիտեմ արտիստների, ովքեր շատ համերգներ են տվել տարիների ընթացքում եւ դրանից առաջ է, եւ մինչեւ հիմա էլ շատ հանրությունը չգիտի այդ մասին։ Ինչն է պատճառը, միգուցե հենց այն հասարակության աղճատումների տարած մտքերը, հանրային տիրույթ շպրտված տարբեր տեսակի օրակարգեր կեղծ, որոնք նման բսկտումների են տալել հանրությանը։ Ինչ-ինչ կարծում եմ պետականաշինության մեջ շատ կարևոր են հստակ ձևակերպումներ, հանունների ձևակերպումներ եւ համախմբելու բոլորի այդ հանունների շուրջ։ Ես կարծում եմ ոչ մեկը չի կարող երջանիկ լինել, եթե սահմանի ինչ որ մի անկյունում գտնվող ինչ որ մեկը վտանգված է։ Ես գտնում եմ, որ նա, եթե ինչ որ մի մանուկ սոված է ինչ որ մի մեր երկրում կամ ինչ որ մի տեղ, արդեն հոգսի մի մարտահրավեր ունենք ամեն մեկս մեր բաժին։ Այո։ Եվ միգուցե դա է, երբ բարդերի ակումբը այդ տարիների ընթացքում, թե մանկատներում, թե ծերանոցներում, թե այլ թե վայրերում, թե սահմանամերձ գոտիներում, թե զինվորական տարբեր գումարտակներում, այդ համերգաշարերով մենք փորձում ենք պարզապես այդ միտքը, այդ դոկտրինը փոխանցել այդ միասնականություն։ Հիմա դա շարունակվում է, այս համերգը դա բացառություն չէ։ Միգուցե մենք երամսյակը մեկ ենք անում դա հիմա, եւ եթե հնարավորություն լինի այդ մեկ ամսի երամսյակի փոխարենալ ամեն ամիս, միգուցե դա էլ կանենք, բայց ցանկացած դեպքում միտքը մնում է նույնը, մենք միասին ենք, մենք այս երկում շարունակելու ենք ապրել, եւ եկեք փորձենք արժանավայել կեցություն ապահովել բոլորիս համար, թե հոգեոր հարթակների առումով, թե կենսական անհրաժեշտության բոլոր մնացած պարագաներով։ Միասնականության ուժը ինչ որ միտեղ տեսնել, հատկապես այս օրերին, միայն ու միայն հպարտության զգացողություն է առաջացնում, երբ որ տեսնում ես, որ հավաքված են գաղափարակից, նույնիսկ առավել եւս ոչ գաղափարակից մարդիկ, բայց միասնական, դա էլ է թող մեկ միտք լինի, բայց հանունը այդ բոլորի համար լինի նույնը։ Այո, չնայած որ մենք արհեստական պատնեշների պակաս երբեք չենք ունեցել, ամեն մեկի իր գործը պետք է անի։ Այո, աղճատված ենք եղել, այսպես անջատված ենք եղել ամենասովորական առումով, Լեննականցի, Գորիսեցի, Վանաձորցի, դուք ամենապարզ օրինակն եմ ասում, այո, հումորի տիրույթում անեկդոտներով հնչի, մնացած բոլոր առումներով կարծում եմ կարելի է եւ առանց այդ աղճատումների։ Վարդան ջան, ես իհարկե անընդհատ ուզում եմ այս թեմայից խոսեմ, բնականաբար մենք չենք լուսաբանելու, բայց այն մարդիկ, ովքեր որ համերգին ներկա են լինելու, տեղում իրանք իմանալու են, թե ինչի մասին է բարեգործությունը։ Ոչ, այս անգամ մենք համերգին ընդհանրապես չենք բարձրացնելու ում է նվիրված եւ ինչին է նվիրված, եւ ընդամենը ամեն մեկը պիտի իմանա, որ իր փոքրիկ մասնակցությամբ շատ կարևոր մի աշխատանք ենք անելու, հարօգուտ աշխատանք, հանրային շատ կարևոր մարդու անձնական կյանքը եւ նրա ընտանիքը ավելի ամուր այս հողին կարճելու, ամրացնելու համար։ Քանի որ ես մի քիչ ինֆորմացված եմ, սիրելի հեռուստադիտողներ, այս են համերգն, որ պարտադիր պետք է գնալ, իմ խորհուրդը եւ հորդորը ձեզ։
Եվ կարծում եմ, որ ժամանակն է արդեն բարեգործական նման նախաձեռնությունները եւ համերգները, ցանկացած տեսակի նախաձեռնություն, որի հիմքը բարեգործությունն է եւ հանունն է, ձեր ասած, պետք է այլևս շատ լուսաբանել եւ իհարկե համեստությունը գեղեցիկ է, բայց արդեն պետք է այդ համեստությունը մի կողմ դնել եւ որպեսզի մարդիկ իմանան, որ կան մարդիկ, ովքեր հավաքված են իրենց մասնագիտությունը, իրենց շնորհքը, տաղանդները ներդնում են իրենց ժամանակ, աշխատանքը դնում են, որպեսզի կատարեն լավ աշխատանք, լավ գործ անեն եւ հանուն լավ բանի անեն եւ մենք էլ իմանալով դրա մասին, կարծում եմ հեռուստադիտողը, հանդիսատեսը իմանալով, որ այս սա ուղղված է կոնկրետ ինչ որ մի նպատակի, ավելի երջանիկ կլինենք եւ ավելի կարծում եմ լավ քաղաքացիներ կլինենք, եթե մենք այն գումարը, որ պետք է ծախսենք սրճարանում, ինչ որ մեկ գավաթ սուրճի, սուրճ վայելելով եւ օրինակ հարևաններից բամբասելով, կարելի է գնալ վայելել գեղեցկագույն համեր, կարելի է գնալ գեղեցկագույն միջոցառումների մասնակցել եւ այդ պիսով սուրճ հրավիրենք։ Այո, եւ այդ պիսով միասին, այո, գնալ սուրճ խմելու։ Ես առաջ ես անկեղծ չգիտեմ Թամարան քո արվեստին ցանոթ է թե չէ։ Երբ է ցանոթ է։ Ես ավելի մոտիկից ցանոթանա Վարդակ ջան, ինչ ես պատրաստել։ Ես չեմ պատրաստել, ոչինչ, մտածում էի թեման կզարգացնենք եւ կբերենք կհանգեցնենք ինչ որ մի բանի։ Իսկ հանգեցրել ենք ինչ որ մի բանի։ Գիտեք, մեր իրականությունը հիմա բավականին առերեսող է, շատ առումներով առերեսող է, եւ առհասարակ հասարակությունը, որը դմբիրի մեջ երկար ժամանակ իր գործունեությունը զարգացնում է, հետո դառը իրականության հետ բախվելու ժամանակահատված է սկսում։ Ես տարիների ընթացքում գրել եմ տարբեր, հա, հարթակների, տարբեր սիրո քնարականից բացի ունեմ նաև սոցիալական ուղղվածության, քաղաքական ինչ որ տեսակի իմ ըմբոստության դրսևորումները։ Ես կցանկանայի մի երկ երկել, որը գրել եմ երևի թե մի 20 տարի առաջ, էլի կոչս մնացել եմ։ Պիտի խնդրեմ տաղավարում երաժշտություն եմ լսում, այդ տաղավարում երաժշտությունը չլսեմ, որ ես կարողանամ, շնորհակալություն, շատ օպերատիվ աշխատելու մեջ։ Այո, դեստումս մի անգամից տաղավար բառից արդեն անջատել էի։ Ինքը 6 տուն է, բայց մի 2-3 երկեմ ամեն ինչի մասին պատասխան լինի։ Թարսու շիտակ այս աշխարհում կյանք ենք տալիս, դասեր առնում, մի քիչ սիրում, նույնքան էլ ոչ, ապաքինվում, անցնում առաջ։ Սա է աշխարհը մեր, խելար մի երկամվերջ, քամիների մարդիկ սիրեք աշխարհ այս, շշնջացող աստվածների փողկապներով, մեր պարոնայք ունեն դեմքեր շատ խելացի, եւ տեսակետ շատ մարդկային, ափսոս դա տեսք է արտաքին։ Սա է աշխարհը մեր, խելար մի երկամվերջ, քամիների մարդիկ սիրեք աշխարհը այս, շշնջացող աստվածների մարմնավաճառ, եւ մուրացկան քահանաներ ու դերասան, եւ մանուկներ ապագայում, որ դեռ կընտրեն ինչ որ ճամփա։ Սա է աշխարհը մեր, խելար մի երկամվերջ, քամիների մարդիկ սիրեք աշխարհը այս, շշնջացող աստվածների հորդ այս, խորդ է հոգուս, գուցե մնամ սիրով տոկուն, գուցե մի քիչ աղքատ կյանքում, բայց երջանի կլինեմ հոգում։ Սա է աշխարհը մեր, խելար մի երկամվերջ, քամիների մարդիկ սիրեք աշխարհը այս, շշնջացող աստվածների, շշնջացող աստվածների, շշնջացող աստված թող ների։ Սա է աշխարհը, խելար, այո, ասելի թե, այո, մարդիկ սիրեք։ Հա, ես մի քանի տուն կուլ եմ տվել, որովհետև երկար երկա, եւ փորձել եմ ներկայացնել հարության բոլոր տեսակի ախտերից, ինչ որ տարանջատելով դրանց մի մասը, բայց բանաձևը մնում եմ մեկը, մենք իրար պիտի սիրենք, եւ սիրո մի շատ լավ ձևաչափ կա մեր թվարկությունից 7-րդ դար առաջ,
տված ուսուցիչներից մեկը ասում էր լավագույն սիրո դրսևորումը դա հոգատարությունն է։ Եվ կարծում եմ բոլորս ինչ որ չափով մեկ օրվա ընթացքում այդ հոգատարությունը հանրային տվյալիթում ներկայացնելու կարիք ունենք։ Փոքր, միգուցե 1/10-րդ, ինչպես ավետարանը 10-րդ բաժին կաներ, միգուցե։ Միգուցե մի քիչ ավել, բայց ոչ պակաս։ Եվ սկսել ամենասովորական բաներից հայրենասիրությունը սկսում է աղբը դուրս չնետելուց։ Այո։ Շորթերից վրա ցանկացած խոսք կախելուց, ինչ որ մեկի ականջին փոխանցելուց առաջ մի քիչ համեմել սիրով։ Եվ ոչ ատելությամբ, ոչ այլ դրավադրությամբ եւ այլ եւ այլ։ Միգուցե այն ամենասովորական բաները, երբ մենք պիտի փոխանցենք հարությունը ամենատարական քայլերից սկսենք։ Բավականին երկար ժամանակա ստեղծագործում ես, ուզում հասկանամ, օրինակ էս 20-25 տարիների ընթացքում ավել, չէ՞, որ ստեղծագործել ես։ Հա, լավ, 30 տարիների ընթացքում մենք նույնն ենք, թե փոխվել ենք։ Գիտեք, իրականում մարդը փոխվելու համար ինքնակրթության եւ առերեսումների ինքնակրթության այդ ոլորտը պետք է ինքը իր համար բացահայտի։ Դա շատ հաճախ շատ ցավագին դրսևորում է, որովհետեւ գրեթե ոչ մեկը պատրաստ չի լինում սեփական եսի եւ էգոյի տարանջատմանը։ Ուհ։ Եվ դա տեղի ունենում այն ժամանակ, երբ որ ինքը ինչ որ մի ծայրահեղ իրականության մեջ է բախվում այդ երկու տիրույթների ընտրության, ինքը իր համար այդ ընտրությունը անելու, եւ նոր արդեն սկսում է ինքնամաքրման այդ աշխատանքը կամ չի սկսվում։ Այնպես որ կարծում եմ դա շատ բարդ, գուցե իմ երկի մեջ կա այդ կոչ։ Երկերիս մեջ շատ հաճախ ես ինքս ինձ մերկացման եմ տանում, որ ոչ մեկը չվախենա, որ ինքն էլ իրեն պիտի մերկացնի։ Եկեք գնանք այդ քայլ։ Իհարկե։ Մայրս մի անգամ իմ համերգներից մեկին, դա ես հաճախ չի գալիս մայրս իմ համերգներին, բայց մի անգամ եկավ կուլիսներ։ Եվ ասես դու չես վախը։ Ասես ինչից։ Ասես մերկացմանը տաստիճանից բեմ։ Ես վաղուց հաղթահարել եմ դա եւ ընդունելով, որ բոլորիս համար այդ մերկացումը միգուցե փրկություն է։ Այդ թվում նաեւ անձի մերկացումից հետո հասարակության մերկացումն է դառնում։ Որովհետեւ կեղծ արժի համակարգով, կեղծ դոկտրիններ, որոնք տարիներ ի վեր սերունդներին փոխանցել են, օրերից մի օր դրանց պատողները, դառը պատողները մենք պիտի անպայման վայելենք բառից խոր ցավագին դրսևորելով։ Ինչին են գնում։ Այսօր միգուցե դառը պատողը ուտենք եւ հասկանանք ինչ պիտի անենք հետո։ Միգուցե դրան գնանք։ Պետք է հասկանանք, որ քիմքին հաճո չի, վերջի վերջո պետք է հասկանանք։ Գիտեք, ավետարանը ասում է, եթե ինչ որ մի բան բերան ու դառն է փորում կքախծրանա եւ հակառակը։ Միգուցե հասարակությունը պիտի առերեսվի իր ախտերի հետ, որ հետո կարողանա մաքրվել։ Եվ այդ մաքրման process-ը մենք շատ գիտենք, չէ՞, դարդեղեր, որոնք օրգանիզմը մաքրում են։ Մաքրում են, առողջացնում են։ Այո։ Եվ ի վերջո փոխվելու համար պետք է առաջին հերթին հասկանալ, որ ունենք թերություններ։ Եվ մանկական միամտությամբ, այո, մանկական միամտությամբ, այսպես չնայել, թեկուզ ազգային շատ գաղափարների, հա, այդ մեր մեջ դրված, որ մենք հայերս, այո, ուժեղ, այո, ուժեղ ենք, այո, բայց կան նաև խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Ես իհարկե չգիտեմ առավոտվա ծրագրի շրջանակում դա հետաքրքիր է, թե ոչ, բայց ասեմ, որ մեր հարևան պետություններում ունեն սուրբ գրքեր, եւ այդ սուրբ գրքերում Աստծուն տված բավականին շատ անուններ։ 90-ից ավել անուններ ունեն տված, ասենք Մուհամեդը անուններ է տալիս Աստծուն 90-ից ավել։ Դրանք բոլորը հատկանիշներ են։ Եվ համբերություն, եւ խաղաղություն, եւ արդարություն, եւ ցասում, եւ սեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ պարբերաբար նրանք բարձրաձայնում են ինչ որ մի Աստծո անուն, եւ հլու ծառայի պես շարունակում այդ Աստծու դրսևորումը յուրացնել։ Յուրացնում են, եւ հետո երբ օրակարգում փոխվում է ինչ-որ մի բան, այլ Աստծո անունն են բարձրաձայնում։ Մենք ցավոք Աստծո դրսևորումները այդ հատկանիշներով չենք ճանաչում։ Լավ կլիներ սկսենք ծանոթանալ։ Եւ չգիտեմ, ժամանակներում ա մի երկել ձեզ համակարգը։ Հա, միգուցե հանգեցինք այն մտքին, ես էլ փորձեմ այդ երկը, որ կոչվում ժամանակին,
չգիտեմ ձեր եթերում հնչել է թե ոչ, կարծում եմ հետաքրքիր կլինի։ Ժամանակին արագակից չերակի լույս փոքրիկ վառեմ, փոքրիկ անուրջ ու փոքրիկուց ժամանակին թաքում պահեմ, սիրո հրիչ իրաններում հոգիս անմնացորդ այրեմ, մոխրացած հողին տրվեմ, նոր ձիլ առնեմ, նոր ձիլ առնեմ, ժամանակին կրքին տրվեմ, իջնեմ գեհեն հոգով անմիտ, հոգիս քաբեմ ժամանակին, թևեր առնեմ, թևեր առնեմ, ծափել լսեմ երկինքներից, պատերազմում հաղթանակած, զրկանքների հոգիս տանեմ, մահվան շեմին դեռ չպարտված։ Ժամանակին սուրը վերցնեմ պատերազմում անհավասար, մահը տեսնեմ ժամանակին սիրո լույսով լցված անմար, սուքը ապրեմ շիրմին նստած անուրջների իմ մանկական, խինդուցի ծախ հոգում պահեմ ժամանակին հաղթանակած, ժամանակին տրվեմ մարդկանց գործը նրանց մեծարելով, խաչ համբուրեմ ժամանակին սուրը սրտիս տակ պահելով, կյանքի բազում տարերքներում ում դիմադրեմ, ում դիմանամ, ժամանակին, ժամանակին իմ մասնության դուրը բանամ, դուրը բանամ։ Շնորհակալություն։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ ապրիլի 26-ին Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում Բարդերի ակումբը ներկայանալու է հերթական բարեգործական համերգով՝ հեղինակային երգ և մնջախաղ։ Վարդան ջան, ուզում եմ հասկանամ, հիմա երգ գրում ես թե չէ։ Իհարկե գրում եմ։ Ես երբևիցե այդ տիրույթը, պահանջի տիրույթ որպես չեմ ներկայացրել ինձ համար։ Դա այցելող մտքեր են, շատ հաճախ թափառող մտքեր են, որոնք ինչ-որ ձևով քեզ մոտ են գալիս, կամ էլ դու ես իրենց կանչում, կամ էլ մի պատուհան կա բաց, որի տեղը հոգիդ գիտի, և այդ պատուհանից ներթափանցում են ինչ-որ փոքրիկ թռչուններ երկի տեսքով, բայց դրանք մտորումներ են հիմնականում, մենախոսություններ են հաճախ, որոնք պարզում են, որ այդ մենախոսում ես դու, բայց մենախոսում ես հետո շատերին սեփական ինչ-որ բանալի բանաձև տալու համար։ Այնպես որ գրվում են և շուտով 8-րդ ձայներից արդեն կավարտեմ, 10-րդ երգն եմ ձայնագրում, արդեն սկսել եմ ձայնագրությունները, մոտ ժամանակներից դա էլ կավարտեմ, և լույս կտեսնի 8-րդը, 9-րդից էլ 7 երգ ձայնագրված է, մնացել են այնտենց մի քանի աշխատանք։ Այսինքն շուտով առիթ կունենանք։ Չգիտեմ, առիթ կունենանք թե ոչ, հիմա քանի որ սկավառակ որպես այդպիսին գոյություն չունեցող ֆորմատ է, ապա դրանք գտնում են այնտեղ թվային տիրույթում, և ես էլ երբեք չեմ նախանձի պես չեմ պահել ոչ մի երգ թաքուն, հենց ձայնագրում եմ, միանգամից հանրայնացնում եմ։ Պարզապես դրանք մի ճաշի տեսք պիտի ստանան, այսինքն ձևաչափը պիտի տամ մեկ սկավառակի, հետո հանրայնացնեմ որպես մեկ սկավառակ։ Վերջին 4-5 տարիների ընթացքում
միտքդ փոխվել է, միտքդ ավելի շատ երկին տալու առումով։ Ես ասեմ, որ ոչինչ այդ առումով չի փոխվել, ցավը մի քիչ ավելա ցավ, մի քիչ, եթե մեղմ ասենք։ Որովհետև տարիներ ի վեր այդ ծուռ հայելիների իրականության մեջ ես նույն բանն եմ ասել։ Առանձնապես որևէ բան չի փոխվել այն ժամանակ, նույն կերպ եմ վերաբերվում եւ մարդկանց չեմ անդրադառնում, այլ անդրադառնում եմ միայն երևույթներին։ Եվ երբ տեսել եմ, որ դա կեղծ է, երբեք չեմ վարանել, ասել եմ, որ դա կեղծ է օրակարգորպես։ Եվ ընդհանրապես ցավ ես ապրում, երբ որը գալիս է, ցասմանովն է գալիս, հոգու մերկացման ժամանակն է գալիս ու հասկանում ես, որ ժամանակը եկավ, բայց մարդիկ 1-2 օրով փոխվեցին, հնարավորություն ստացան Հայաստանի Հանրապետության հրապարակը հաջորդ օրով ավլել, բայց դրանից մեկ շաբաթ հետո ծխախոտերը շարունակեցին դուրս նետվել մեքենայից։ Ինչինչ կարող էինք միանգամից արմատապես փոխվել եւ սկսել օրակարգը փոխել մանր բաներից եւ սկսել իրար սիրել։ Ինչպես օրինակ մետրոյում, եթե հիշում եք, այդ օրերին մարդիկ իրար սիրելով, ժպտալով շարունակում էին ինչ-որ փոփոխությունների ակնկալիքով։ Ես կարծում եմ, մենք պիտի միշտ արտնացնենք այդ զգացումները եւ մեկս մյուսին փոխանցենք այդ զգացումները, որովհետեւ կեղծ օրակարգ միշտ փոխանցողներ լինելու են։ Աղճատողներ, սևերի եւ սպիտակների բաժանարար գծեր տվողներ միշտ լինելու են։ Փորձեք գտնել այն գույները, որով մենք կարող ենք միասին հանուններում ապրել։ Կարծում եմ, որ չի կարելի, հնարավոր չէ մտնել այնտեղ, որտեղ անցնելու տեղ չկա։ Այդ եթե մենք չունենանք այդ փոխած փոքրիկ ճեղքերը մեր հարաբերությունների մեջ որպես հասարակություն, այդ անջատումներն էլ արհեստական, կարծում եմ, որ այդքան մեծ ներգործություն չեն ունենա մեր վրա, ու նաև փոփոխության առումով մի փոքր վախենալու է, կարծում եմ, որովհետև երբ որ նայում ես, օրինակ, ամենահին տեղը գնանք, Մովսես Խորենացու ողբը, հասկանում ես, որ թվարկած պատմիչի թվարկած արատները գրեթե նույնն են 16 դարանց, այսինքն նորից կրկնում ենք նույն սխալները, նորից ունենք նույն արատները եւ բնական է, որ եթե սխալները եւ արատները նույնն են, արդյունքն էլ պետք է նույնը լինի։ Գիտեք, ընկերներիցս մեկը մի բանաձև էր տվել, ու դուր այդ բանաձևը շատ է գալիս։ Ասում էր, երբ հարաբերությունների դիրույթում կասեր, բոլոր երևույթներին նայում ես հեռադիտակով։ Դրա բացակայությունը, սիրո բացակայությունը բերում է մանրադիտակի հարաբերությունների, երբ որ հարաբերությունները դիտարկում ես մանրադիտակով։ Ես կարծում եմ, որ մենք հարաբերություններին պիտի միշտ այդ շաղախը խառնելով զրուցենք։ Եվս մի միտք կար այդ կապակցությամբ, ասում էր, ցանկացած ճշմարտություն անսեր ասված արդեն սուտ է։ Ես կարծում եմ, որ մենք պիտի փոքր բաներին նման խիտ նյութին անդրադառնանք, որ մեր միջավայրում մեր հարաբերությունները սկսենք ուշադրության կենտրոն բերենք եւ շաղախը լինի միշտ, ամեն ձգտենք ամենայն դեպս, եթե չեն կարողանում սիրո շաղախով, հանդուրժող լինենք, որովհետեւ մարդը մահկանացու է, ունի շատ արատներ եւ շատ հաճախ այդ արատները հաղթահարելու ուժ չունի։ Եկուցե մեր սիրո փոքրիկ կաթիլը այդ ուժը կտա դիմացինին մի քիչ կերպարը փոխելու։ Եկուցե մեզ կավելացնի այդ հասարակության մեջ։ Այսօրվա եթերը չգիտես ինչի ստացվում, ինչ-որ կոչով, հա, բայց եւ դա լավ է։ Միգուցե, չգիտեմ։ Թող ամենայն դեպս, թող ամսի 26-ին բոլոր նրանք, ովքեր ցանկանում են իրենց փոքրիկ լոման ներդնեն, թող ներկա գտնեն, որովհետեւ հաճախ, երբ մենք խոսում ենք այդ հոգատարության մասին, ապա մնում են կենացների դիրույթում։ Եկեք կենացից պարզապես ձեր սրճարանի գումարը եկեք ներդրեք, ունեցեք գեղագիտական մի փոքրիկ այլ ձևաչափի մեջ համերգային ծրագրից ստանալու բաժին եւ իմացեք, որ ձեր տոմսի մասնակցությունը կտեղափոխվի մեկ շատ կարևոր գործի։ Եվ ես ավելորդ չեմ համարում սա ասել, որ իրականում համերգը բացի այն, որ բարեգործական է, բայց վերջիվերջո մենք հաճույք կստանանք այդ համերգից, գեղագիտական հաճույք կստանանք, հաճելի երաժշտություն համընված մնջախաղով, ոման գուցե նույնիսկ ճաշակ ձեռք բերեն։ Այո, եւ վերջիվերջո կհասկանաք նաեւ բարդերի ակումբի հետ եւ նաեւ մնջախաղի հետ համընված, ինչքան հետաքրքիր է։ Շնորհակալ ենք, որ մեր հույները շնորհակալ ենք։
մենք միշտ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, սպասում ենք էլի հետաքրքիր նախագծերի շրջանակներում, վստահ եմ, որ ձեր ստեղծագործական միտքը ձեզ կրկին կբերի մեր տաղավար։ Ես հուսամ իմ զինակից ընկերները ձեզ կմիանան հաջորդիվ, ավելի հաճախ, և մենք ունենալու ենք իհարկե նաև մի քանի ամիս հետո փառատոնային ժամանակաշրջան և այդ ժամանակաշրջան նաև ձեզ շահագործելու ժամանակաշրջան, ինչպես գիտեք, ես հաճույքով գալիս եմ ձեզ շահագործելու, բարձրաձայնելու այդ շահագործում եք, ես ինչի համար շատ շնորհակալ եմ։ Բոլոր կողմերը կարծես թե գոհ են, ընդհանուր համաձայնության եկան, և մենք հենց հիմա այդ շահախեցերը ներդրեցինք հիմա, այո, սա շատ կարևոր, շնորհակալ ենք, որ մեր յուրն էր, և ամենակարևորը շնորհակալ ենք, որ դու այդքան լավ ու բարի գործեր ես կատարում, մեր շատ սիրելի ընկեր, տաղանդավոր ընկեր։ Շնորհակալ եմ։